զինված ուժերի մարդու իրավունքների վիճակը փորձում են ներկայացնել միայն վիճակագրությամբ, ապա դա շատ միակողմանի պատկեր կլիներ։ Գիտեք, որ մենք պարբերաբար ներկայացնում ենք մահացությունների թիվը, և արդեն հրապարակել ենք 2017 թվականին ըստ մեր ուսումնասիրությունների մահացությունների ընդհանուր թիվը 60 հոգի, որից մեկի վերաբերյալ պաշտպանության նախարարությունը մեկնաբանեց, որ արդեն զորացրված է եղել, խոսքը վերաբերում է զինծառայողին, որը զինվորական հոսպիտալում ուրեմն բուժվելուց հետո կամ բուժման ընթացքում ավելի ճիշտ մահացավ, բայց մենք որոշ տվյալներ ճշտելուց հետո ևս կանձադառնանք մահացությունների թիվին, որ մեր այս նախնական ասեմ 62 հոգի է, որից էլի վերստին մոտ 45-50% հրադադարի ռեժիմի խախտման հետևանքով է, իսկ մնացածը արդեն խաղաղ պայմաններ, եթե այսպես ասենք, ներքին կանոնադրական հարաբերություններ, սպանություններ, ինքնասպանություններ, ավտովթարներ, եթե կհետաքրքրի, ասենք նույն ավտովթարներից այդ 62 8 ավտովթարի հետևանքով մահացության դեպք ունենք, ինքնասպանության 10 դեպք 17 թվականին, 17 թվականին տվյալներն եմ ասում, եթե 10, ուրեմն եթե դիտարկենք ուրեմն ավելի երկար ժամանակահատվածի հետ կապված, ապա 16 թվականին 14 ինքնասպանության դեպքեր արձանագրվել, նույնիսկ այդ ապրիլյան պատերազմի, հա, այդ գործողությունների այդ տարիներ, դա 16 թվականին, այո, և կարող ենք ասել, որ ապրիլյան պատերազմական գործողությունները որոշակի ցնցում էր իհարկե զինված ուժերի համար, չնայած որ կոնկրետ տարածքում էր դա պատերազմական գործողությունը, բայց այլ զորամասերում ընդհանուր ծառայության հետ կապված որոշակի լարվածություն, որոշակի խնդիրներ կար։ Ավելի շատ եկեք, եթե մարդու իրավունքների մասին խոսենք զինված ուժերին, պետք է առաջի հերթին խոսենք իրավական պաշտպանության մեխանիզմների մասին, որովհետև սա է հիմնական կարևորը։ Ինչ է փոխվել զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմների առումով, սկսած զորակոչից, հա, զորակոչի կազմակերպման կամ զորակոչը կարգավորող օրենսդրության, զինվորական ծառայությունը կարգավորող օրենսդրության, զինապարտության և գիտեք զինվորական ծառայության մասին միասին այսեղ օրենք ընդունվեց, և ընդհանրապես զինված ուժերի բնագավառում քաղաքականության իրականացման մեջ ինչքանով է մարդու իրավունքների պաշտպանությունը որպես անկյունակար հանդիսացել։ Սա է հիմնական այն խնդիրները, որոնց միջոցով մենք կարող ենք գնահատել, թե ինչ որ փոփոխություն տեղի ունի, թե չունի, հա, և արդեն նաև պետք է անդրադառնանք նաև զինված ուժերում այս մահացության դեպքերով արդյունավետ քննության հարցը, որը ոչ պակաս կարևոր է, այսինքն, որովհետև գիտենք, որ այդ պատժելիության կամ խախտումների համար պատասխանատվության անխուսափելությունը, դա երաշխիք է, որպեսզի նման ուրեմն գործողությունները կամ նման խախտումները այլևս չկրկնվեն։ Սրանք են այն հիմնական հարցերը, որ մենք որոնց ուշադրություն դարձնում ենք, և պետք է ասեմ, որ ցավոք սրտի իրական գործողությունները, որոնք պաշտպանության գերատեսչության նոր ղեկավարությունը փորձում է իրականացել կամ իրականացրեց 2017 թվականին, որևէ կերպ չանդրադարձան որպես կանոն, չանդրադարձան 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ բացահայտված խնդիրների մի ամբողջ փնջին։ Այսինքն, մենք չտեսանք այդ գործողությունները, որոնք իրականացնում են մոտեցումներում քաղաքականության մեջ, ինչ պատասխան են տալիս կամ ինչպես են լուծում կոռուպցիոն դրսևորումներին, սոցիալական արդարության սկզբունքին, կանոնադրական հարաբերությունների խախտումներին, իրավունքների խախտման բողոքարկման արդյունավետ մեխանիզմներին։ Ես հնարավորություն ունեցել եմ և ժաննանել, մասնակցել ենք Եվրոպայի խորհրդի փորձագիտական խմբի կողմից զինված ուժերում ուրեմն մարդու իրավունքների կարգավորման, ընդհանրապես զինվորական ծառայության կարգավորման օրենսդրության
փորձակնության արդյունքներին եւ պետք է մի ուշագրավ փաստ արձանագրեմ։ Արդեն օրենսդրությունը փոխած կամ նախագիծը արդեն գործողության մեջ, կարծեմ առաջի ընթերցման ընթացքում փորձագետներին առաջադրել էին քննության առնել, ուսումնասիրել արդեն գոյություն չունեցող օրենսդրական ուրեմն նորմերը, հա՞։ Սա կարևոր ուրեմն ուշագրավ փաստ եւ երկրորդը մենք որևիցե անգամ պաշտպանության նախարարի կողմից անձամբ եւ պաշտպանական գերատեսչության կողմից որևէ անգամ հրապարակային մենք խոսքում չտեսանք հղում Եվրոպայի խորհրդի փորձագիտական խմբի կողմից մշակված ռեկոմենդացիաներին, մտահոգություններին եւ այլն։ Սա շատ կարեւոր հարց է։ Ինչի՞ համար, որովհետեւ այդ ծրագիրը ուղղված էր հենց զինված ուժերին, զինված ուժերի մարդյուրյանքների վիճակին եւ զինված ուժերի նկատմամբ ժողովրդավարական վերահսկողության համակարգերին։ Սա, այսինքն մենք չենք տեսնում պաշտպանության գերատեսչության ղեկավարության կողմից զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ մտահոգվածություն կամ կարևորում որպես քաղաքականության իրականացման կարևոր, ուրեմն առանցքային խնդիրներից մեկը։ Այսինքն տեսեք, խնդիրների դեպքում էլ եւս փոփոխություն են, ինչպես վերջերս ասած Վահոժան Ավետիքյանի հիմնադրամի տնօրեն։ Ինչպես կանոնադրական այդ խախտումների դեպքում եւս փոխադրումներ դրամադրում են։ Չի համապատասխանում եւ ուրեմն չի համապատասխանում իրականությանը բացարձակապես, որովհետեւ չկա իրավական ուրեմն համապատասխան ուրեմն նորմը, որով կանոնադրական հարաբերությունների հետևանքով վնասված կստացած կամ մահացած։ Այս դեպքում ինչու գումար հավաքեցին Ալբերտ Գասպարյանի համար անդրադառնալուց։ Դալաքյանի, ներողություն, Դալաքյանի համար։ Մինչև 17 թվականներ ըստ իրենց։ Մի րոպե, ուրեմն հստակն չկա իրավական որևիցե նորմ, հա, որ ինքը հստակ ուրեմն սահմանի, որ ընդհանրեն կանոնադրական հարաբերությունների հետևանքով սպանվածի հարազատը պետք է ստանա նույն ասենք թե այն փոխհատուցման գումարը, թե 2000 թվականից հետո, որ ասենք այդ 1000 դրամների հիմնադրամով նախատեսված է, հա։ Այսինքն տեսեք, կա 1000 դրամների հիմնադրամ, որը միայն մարտական հերթապահության մեջ գտնվողներին է վերաբերվում, եւ կա զինվորների զինծառայողների եւ նրանց ընտանիքների սոցիալական ապահովության մասին օրենքը, որը մնացածին ավերվում, բայց այն էլ բոլոր դեպքերում գիտեք երբ է կիրառվում, երբ որ դա հիմնավորվի, որ զինվորական ծառայության արդյունքում ընդհանրեն առողջական խնդիր առաջացել։ Դուք պատկերացնեք դա ինչ պրոբլեմա։ Մենք ավելին առաջարկել ենք մարդու իրավունքների ռազմավարության գործողությունների պլանում, որ անձին, երբ որ զորակոչում եք եւ անց եք ասում բուժ զնություն, գնահատում եք իր առողջական վիճակը, զինվորական ծառայությունից արձակելուց հետո նույնպես անցկացնել բժշկական զննություն, հա, առողջական վիճակը բացահայտելու համար, որպեսզի մարդը վերջնաշով 2 տարի գտնվել է պետության հսկողության տակ, որի հիմա վրա փոխհատուցման որոշակի հարցեր լուծվի։ Իդեպ եւ ձեզ ասեմ, չեն ընդունել։ Ձեզ ասեմ, որ Աքիլեսյան գարշապար է մնում զինվորական ծառայության հետ կապված մինչ հիմա, զորակոչի ժամանակ բժշկական զննության խնդիրը։ Մենք լուրջ մտահոգություններ ենք արտահայտում եւ ներկայացրել ենք նաեւ զորակոչի 2016 թվականի ձմեռան 2017 թվականի ուրեմն ամբրանը այդ զորակոչի տվյալների հետ կապված, որ օբյեկտիվ բժշկական զննություն չի իրականացնում անձի առողջական վիճակը բացահայտելու համար եւ նրա պիտանյությանը, զինվորական ծառայությանը, նրա պիտանյությանը, հա, որոշելու առումով։ Ավելին, հիմա դատական պրոցեսի մեջ են գտնվում ստանալու այն իրավական փաստաթուղթը, որով կարգավորվում է սահմանափակումներով շարային ծառայությունը, անձի ծառայության ծավալը սահմանով փաստաթուղթը ստանալու համար, որտեղ փաստաթուղթը, որը մատչելի չի անձին։ Այսինքն ես ինձ ճանաչել են սահմանափակումներով պիտանի զինվորական շարային ծառայությանը, հա, ու ես թե ինչ համտում եմ ծառայության ծավալի մեջ, այսինքն ինչ պարտականություններ պետք է կատարեմ, դա սահմանող իրավական փաստաթուղթը համարում եմ ծառայական գաղտնիք։